կոսմետոլոգիական անհասկանալի ծառայություն Հայաստանում, որտեղ մաշկի այդանում են ինչ ուզենան, ո՞նց ուզենան, ու ինչ որ մի էֆեկտ ակնկալելով։ Բազմաթիվ շարլատաններ, խաբեբաներ, սրիկաներ, ու էլ ինչքան ված բարգարել է եթերից ասել իրancs են ասում, որոնք այмарտ կանց այդ քննքի վրա փորձում են գումար աշխատել։ Եթե դուք ունեք ակնե եւ ուզում եք ինքնուրույն ինչ որ մի բան անել, ապա սկսեք քաղցրի սામանապակումից, կաթնամթերքի սામանապակումից, Եվ ազացրեք Լոգանքի ջրի ջերմաստիճանը։ Մաշկայինիվանները բուժվում են, բայց ցածրտի մաշկայինիվանները ավելի մահանում են։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ այս հրավերն ակալելու համար։ Պարոն Հովանեսյան, խնդրում եմ ներկայացնել թե որոնք են հիմնական խնդիրները, որոնցով քաղաքացիները դիմում են ձեզ։ Այդ խնդիրները անընդհատ փոփոխվում են, որովհետև մաշկային շատ հիվանդությունների դեպքում մենք ունենք արտահիտված սեզոնայնություն, իսկ մեր հարաբեցում սեզոնները շատ հստակ փոփոխվում են, չնայած որ sorts սպասում ենք ամառጋ, բայց ամառը չի գալիս ոչ մի կեր։ Բայց օրինակ այս անցումային ժամանակահատվածին շատ ավելի հաճախ սնկային խնդիրներով ենք հանդիպում։ Որոշ քրոնիկ մաշկային հիվանդություններն են սերվում, որն է պսորիազը, օրինակ մի մի քանի ворքիների տեսակներ։ Կան իհարկե հիվանդություններ, որոնք դուրս են այդ ժամանակային գրաֆիկից, օրինակ կորիակային հիվանդությունը, որ մշտական մեր այցելուներն են մազաթապություններ։ Միհոսքով խնդիրները շատ բազմազան են։ Իրականում աշկաբանությունը բավականին մեծ, շատ մեծ դիսցիպլին է, հա, եւ որ պես այդտիսին ֆիքսել, որ մի ինչ-որ ժամանակ ինչ-որ մի բան շատանում է, իհարկե այդքան էլ ճիշտ չի լինի։ Բացի դրանից մենք զբաղվում ենք նաեւ սեռավարակներով, իսկ սեռավարակները ընդհանրապես ժամանակից դուրս են։ Մի քիչ կូវիդի ժամանակ էր նվազել, բայց համանափակումները, բայց հիմա այլի բավականին շատ աիցելուներ կան այդ հարցով նույնպես։ Մենք հատկապես ամբողջ ընթացը ուզում ենք ունենալ հարթ մաշք, հարթ մարմին, եւ այդ ժամանակ ենք հաճախ նկատում, որ խնդիրներ ունենք։ Սա ինչի՞ց է գալիս, այսինքն մենք շատ հազվադեպ ենք հա ուշադրություն դարձնում ունեցած խնդիրներին եւ EP-ն բժշկին դիմում ենք, երբ որ դառնա հասնում է որ սկորին։ Հիմա ա ձեզ մոտ էլ է այդպես, այսինքն մենք դիմում ենք վերջին պահին։ Շատ հետաքրի բաժանում կարելի է անել մարդկանց մի մասը ճափազանց աշուդիր է կոսմետիկ խնդիրներին, ճափազանց։ Երբեմն նաև ճափից ավել ու շատ իր է, որը বেরում է անհանգստության, իսկ անհանգստությունը বেরում է սխալ քայլերի, երբեմն, չգիտեմ, հիստերիային օպայի ճափ հասնող ինչ-որ մո, վերաբերմունքի մոտեցման։ Օրինակ, մի փոքր ինչ-որ քետիկ, որը շատ նորմալ եւ բնական երեւույթ է ֆիզիոլոգիական երեւույթի ցանկացածի համար, բայց կարող է ^{*}երել, չգիտեմ, մի քանի գիշեր ռացենտը չի քնել, լաց, կոծ եւ այլն այստեղ բա, բացարձակ ոչինչ անելու բան չկա, դամնիքանդ համը պետք է սпасել, սա մի տարբերակ։ Երկրորդ տարբերակը՝ մեր պացիենտներ այ ձեր ասած ձևով, երբ որ սпасում ենք միջև քնթիրը մաքսիմալ խորանա, մենք ավելի շատ ցիանում ենք թաքցնել քնթիրը։ Օրինակ շփոր են չի համարեն հորինել բացարձակ հենց հաստատ նրա համար չի որ հարդ մաշկ ունենան։ Հենց նրա համար են որինը որ թաքցնեն մաշկի անհարթությունները, անկատարությունները, այսպես ասած, բայց իմ կարծիքով եւ որպես մասնագետի եւ որպես պարզապես մարդու իմ կարծիքով տանկատարությունները, այ այդ ինдивиդուալությունը, յուրահատկությունը դա մարդուն ինչ որ յուրահատուկ համայնքի ապարքիվում ես եւ ես որպես մարդ չեմ սիրում շփորը, չեմ սիրում այդ թաքցնելը բայց այդ թաքցնելնա որ բուժառумները մեր հենց այս ամիստերին են սկսում դիմել որովհետև ամրանը շփարը շատ ավելի մեծ դժաչություններ ա պատճառում այսինքն այդ քրտնարտադրությունը, ճարպոտությունը, այդ ամենին միացնել շփարը մի քիչ դժվար է, հա մեկ տարբերակ, երկրորդ տարբերակը մենք արդեն ձգտում ենք մեր մաշկը ցածել արևին, իսկ ինչքան ավելի շատ բաց տեղը մասել, ինքան ավելի շատ Երևածող խնդիրներ։ Եթե մենք զմրան ամիստերին կարող ենք թաքցնել մեջքի վրայի ինչ որ միបាន, բայց դե ապրելի կեսերից սկսած, մայիսից սկսած արդեն այդ ամենը դառնում է երևացող, դառնում է անհնգստացնող։ Երբեմն հենց ժամանակն է այդ մայիսը, որ պետք է դիմենք, բայց շատ հաճախ ցավ ու սրտի մենք դիմում ենք բժիշկի, որոշակի սխալ միջամտություններ անելուց հետո, ça շատ կարևոր է։ Օրինակ փորձում ենք ինքնուրույն բուժել, փորձում ենք բուժել այնպես, ինչպես բուժում էր մեր հարևանի աղջիկը, որը 2 տարի առաջ գնացել էր աշկաբանի մոտ եւ շատ լավ արդյունքեր ունեցել է՝ Ա միջոցը օգտագործելով։ Բայց ով ասաց որ այդ ամիջոցը տվյալ դեպքում ողնելու է։ Մենք ունենք դեն սովորություն։ Մենք շատ հաճախ դիմում ենք դեղատան օկնության։ Իհարկե, կլինեն դեպքեր, որ դեղատունը մեզ շատ կօգնի, բայց եկեք ընդունենք, որ հիվանդության ժամանակ հատկապես եթե հիվանդություն ունի մի քիչ կոսմետիկ կողմ, եթե մի քիչ զգուշա պետք է լինել մաշկի հետ, երևի ավելի ճիշտ կլինի բժիշկի հետ խորթակցել, ոչ թե դեղատնով սામանապակվել։ Մենք դիմում ենք մեր ինկերուիներին, մենք դիմում ենք կոսմետոլոգիական թողինձներին բոլոր իմ բժիշկ կոսմետոլոգ գործընկերները, որոնց շատ սիրում եւ հարգում եմ եւ շատ լավ ծառայություն, որտեղ մաշկիի տանում են ինչ ուզենան, ո՞նց ուզենան, ինչ որ մի էֆեկտ ակնկալելով։ Մաշկիի <դդկի> դասարդացում, պիլինգներ։ Անհաման կարող են թվարկել այդ շարքը, ու նման մոտեցումը ոչ միայն ունեն նրան, որ հիվանդի մաշկի վիճակը վատանում ավելի, այլ դա կշտկենք։ Մեծ հոտ ավելի երվ, վատ երևույթի առաջանում։ Բուժարուն կորցնում է հավատը դեպի բժշկություն բժշկի հետ շփվելով, բայց հյաստափվում է բժշկությունից։ Եվ նոման ոցենտների հետ շատ դժվար է լինում աշխատել, որովհետեւ մինչև դու կը շատ քես խնդիր, դու պետք է նայ վերագանքնես այդ հավատը փոխես մոտեցումը դեպի բժիշկ, նոր կարողանաս ինչ-որ բանի հասնես։ Էլ չեմ ասում բարդ դեպքերը, երբ որ դու հասկանում ես դիտակցում ես, որ մենակով չես կարող ոչ մի բան անես, պետք է քո գործընկերներին ներգրավես, պետք է հինգ բժիշկով նստեք մի հատ քննարկեք, պետք են ինչ-որ հետազոտություններ, պետք են արտերկրից կոմասնակետների, գործընկերների խորհրդատվություն, այսինքն շատ ավելի մոսած վաղը լավ լինի արդեն ինքը։ Այսօր եկել է որ վաղը արդեն մասնակցի իր սեփական հարսանիքին։ Ինձ որ ու գիտեք ոնց ոչ միշտա որ առողջությունը գնահատվումա որպես գեղեցկության կոմպոնենտ։ Մի կարևոր է تنس սլոգան կարելի ասել, որ միայն առողջ մաշկը կարող է լինել գեղեցիկ։ Մի միայն, ուրիշ ոչ մի մաշկ չի կարող լինի գեղեցիկ։ Բայց երբեմն մենք ուզում ենք ավելի շատ ինչ-որ մի բան։ Գիտեմ, որն է կոսմետիկ համաչափություն, որը չկա։ Օգուում ենք մոնոտոն, միագույն երանգ դեմքի маշկի, որը դա չի լինում դաंचं էլի, մեզ բնությունն էլի ճույճի զեվա ստացծը։ Դուք խոսացի կոսմետիկ միջոցներից եւ շպարից, ուզում եմ հասկանալ, թե սրանք ինչ ազդեցություն կարող են ունենալ маշկի վրա։ Շպարը շատ հաճախ ինչ որպես մասնագետի օգնում է։ Գիտեք ինչի՞։ Շպարված դեմքին, շպարված маշկին բուժառուն չի կպնում։ Իսկ մեզ շատ դեպքում հատկապես կորեական հիվանդության ժամանակ շատ խանգարում է այդ սեղմելու բզբզելու սովորությունը, որը շատերը ունեն, եւ շփարը այս դեպքում առավոտյան ընթադրենք 9-ից ոչ ավելի 3 ժամը 6-ը, mashtը պաշտպանված ապահում այդ մեխանիկական վնասումից։ Սա 1-ը դրական կողմ։ Երկրորդ դրական կողմայինը որ շփարը ամեն դեպքում տարանջատում արտաքին միջավայրի բացասական տարբեր գործոններ, ախտոտվածություն, ուլտրաամաշկային ճառագայթք, քամի եւ այլն եւ այլն եւ այլ, մեր մաշկը դայլա շատ կարեւոր դրական կողմ։ Բայց շփորը միանշանակ փակում է մի լցնումած ակոտիները շպարը մի անշանակ չի թողնում, դա իհարկե շատ ժողովրդական, ոչ բժշկական բառ է, բայց կարծում եմ բոլորիս համար հասկանալի է, 마շկը շնչի։ Այսինքն չի թողնում, որպեսի 마շկից ջուր գոլորշի անա, 마շկը <th>արմանա, փոխվի, այսինքն որ փակում է այդ բոլոր process-ները։ Նա պաստավոր պայմաններ է ստացում, բակտերիալ տարբեր խնդիրների զարգացման համար, նույն օրինակ կորեական հիվանդության ժամանակ, իհարկե չեն կարկելում շպարը, որ եթե դա բնական է հասկանում ես, որ բուժառում ես դեմքով ինքը աշխատանքի չի գնա, դասի չի գնա, տնից դուրս չի գա, եւ այդ դիսկոմֆորտը ինքը ավելի շատ է մեզ խանգարելու։ Դրա համար շփարը, ես պարագայում օկնում է։ Բայց պետք է կարողանանք ինչ-որ բալանս գտնել։ Օրինակ, երբ որ բուժարուն առավոտյան 9-ին շփարվում է եւ մինչեւ գիշերոм 11-ը շփարում մնում է դեմքին, բնականաբար այդտեղ դրական որույցի բանի մասին չենք խոսում, բայց եթե կա ինչ-որ ուսումնական process, այսքան ժամանակ կա աշխատանքի ինչ-որ գործընթաց, որ մենք պետք է այդքան շատ ունենք հակուստ ընդրում հա ավելի հարմարավետ մեզ գանք միջավայրում ուրեմն իհարկե շփորը չեն կարողել որտեվ այդ դիսկոմֆորտը այդ դիսբալանսը քանգարի միանշանակ եւ միանշանակ չի ոգնի բժոքման դեամը շփորը տրեական ազդեցությունն է թողնում Կար շպարը կարող է ունենալ արգապաշտպան կոմպոնենտ, որը նույնպես կարևոր է։ Շպարը կարող է ունենալ տարբեր պաշտպանող միջոցներ ապառնակի արտակին միջավայրի գործոններից, ասում եմ, դրական։ Այսինքն, իմ կարծիքով, ասում եմ, էլի, կարող է շատերին դուր չգա իմ ասածը, բայց շպարը շատ հաճախ դրական ազդեցություն է թողնում։ Բայց այնուամենայնիվ, մենք ցածնում ենք խնդիրը, դուք ինքն էլ նշեցիք, բայց չենք հաշվում խնդրի առաջացման հիմքը օրինակ կորիակների կամ ակնեի առաջացման համար ի՞նչն է հանդիսանում հիմք ու արդյոք բացի մաշկի խնդրից մենք այլ խնդիրների մասին չպետք է անհանգստանանք եթե որն ունենք տվյալ դրսևորումները մաշկի վրա օրինակ կորիակային հիվանդության կամ ակնեի պատճառը ճարպագեղձերի գերաշխատանքն է ճարպի հատկությունների փոփոխությունը եւ ճարպագեղձի զորանի խցանումը հիմա տեսեք այս 3-ը, բայց դա պատճառ չի, սա մեխանիզմազարգացումն է։ Թե ինչի տվյալ անհատի մոծ սկսեց ճարպագեղձերը շատ ճարպ արտադրել, ինչի սկսեց ծորանը խցանվել, ինչի ճարպի հատկությունները փոխվեցին, հենը մի հատել բակտերիա եկավ, միացավ, զարգացավ, շատ դեպքում չեն կարող պատասխանել։ Այո, կա ժառանգական որևիցեայ նախատրամադրվածություն։ Երբ որ վերլուծում ենք, հասկանում ենք, որ տվյալ մարդու ցնողների մոտ նման խնդիր կա, կամ կա ճարպագեղձերի հիվանդության 1-ալ դրսևորում, օրինակ, թեփ գլխամաշկի օրինակ, ճարպոտ մաշկ, օրինակ, ազաթափություն եւ այլն եւ այլ մի շարք այլ գործոններ։ Երևույթներ։ Մեկ ուրիշ դեպքում մենք գտնում ենք հորմոնալ դիսբալանս։ Շատ բավական հաճախ դա արտահայտվալ է լինում իգական սեր բայց တեղ էլ կա շատ հստակ կարճ հարցեր, օրինակ դաշտանայինդ խնդիր ունենք թե չէ, ունենք խնդիր մազակալման հետ, եթե չկա այդ երկուսը, ապա մանգալ խնդիր հորմոնալ ստատուսի հետ պետք չի։ Եվ լինում են դեպքեր, երբ որ մենք բուժառույի հետ ամբողջ ընթացը քննարկելով, տենցել չենք գտնում ինչ որ մի գորցոն, որը սկզբնապա պատճառն է եղել, բայց Մենք շատերով հասկանում ենք այն գործոնները, որոնք նպաստում են հիվանդության զարգացմանը։ Այս շատ ավելի կարևորը նպաստող գործոնների վրա աշխատել, որովհետեւ նպաստող գործոնը ուղղակիորեն պայմանավորված է մեր առողջայով մեզանով։ Օրինակ, mm -hmm. ակնեի դեպքում դա բազմաթիվ անգամներ քննարկված քաղցրի չարաշահումն է, ոնց որում քաղցրի մեջ մտնումա ցանկացած սննդամթերք, որի մեջ պարունակում են շաքար։ Հանում ենք մրգերը, հանում ենք չրերև, չեփած չրերը եւ իհարկե խորմանալ կարելի է մի եմ. փոքր sense որպես թույլ ենք տալիս բայց օրնակ մեղրից սկսած մնացած բոլոր ապրանքները որոնք մենք օգտագործում ենք պետք է խիստ զանմանապակել քաղցր ապառնակողների մասին: Սակնեի դեպքում: Սակնեի դեպքում երկրորդ գործունե կաթնամթերքի չարաշահումնա հատկապես ճարպազերծված կաթնամթերքի շատ հաճախ առողջ սննդակարգի մեջ մտնում է նաև ճա, ճարպազերծված կաթնամթերք, йогуртներ, որոնք ունեն բավականին լավ ճարպակեղձերի խթանող հատկություն։ Նաև հիմա քննարկվում է բարձր ջերմաստճանի ներգործությունը մաշկի վրա, հատկապես շատ տաք ջրով լոգանքը, որը նույնպես կարող է շատ են սիրում եւ դա նույնպես կարող է ^{*} ճարպակեղձերի գերաշխատանքի։ Եվ վերջում մեր այդ ցիրաց սեղմելու սովորությունն է։ Այսինքն գորձոններ, որոնք ուղղակիորեն մեզնով են պայմանավորված։ Եվ եթե բուժառուն իրոք ուզում է բուժվել, պետք է մի մասը պատասխանատվության վերցնի իր վրա եւ իր վրա վերցնելու է, օրինակ ակնեի դեպքում այն ինչ որ ասացի։ Մեկ ուրիշ հիվանդության ժամանակ դրանք կլինեն լրի ուրիշ գորձոններ, օրինակ չգիտեմ, պսորիազը, լի շատ հաճախ հանդիպող մաշկային հիվանդություն, որի դեպքում երկու գորձոն կա ապացուցված, դա ծխախոտի չարաշահումն է եւ ավելցուկ քաշն է։ Եթե ეს երկուսը կա, բժշկի գործը կտանրանա, շատ նորաև և լինի անարժունավետ։ Իսկ եթե մենք կողանում ենք այս երկուսը շփգել, շատ ավելի մեծ ռեզուլտատներ են ակնկալում եւ շատ ավելի թեթև, ավելի մատչելի, ավելի քիչ ներգործությամբ հասնում ենք լավ արդյունքի։ Դուք օրինակ խոսացիք սննդակարգից եւ մարտո վարքականոնից, ես ուզում եմ հասկանալ արտաքին ազդակները, ազդեցությունը ինչպիսինն է։ Օրինակ կարելի է կոսմետիկ միջոցների դիմել, էպիլիացիաների դիմել, երբոր կա դեմքի մաշկի խնդիր։ Այս ահերացման հետ կապված շատ វិճելի մոտեցումներ կան, որովհետև կան մազաերացման տարբերակներ, որոնք կարող են նպաստել ակնեի զարգացման ձևավորման, օրինակ, որոշ ղինակներ Ալեքսանդրիտային մազաերացման մասին, որոշ դեպքերում դիոդի, որոշ դեպքերում լոս էպիլյացիայի մասին են խոսում մազաերացման, բայց որ ասեմ հստակ ապացուցված հոտվածներ կան, հստակ տվյալներ կան, որ ասեմ այսա չի կարելի, չէ՞ Բնականաբար, եթե մենք ունենք ակտիվ ակնետ, հարախաբշտիկային process, մեծ գնդաձև էլեմենտներ, բնական է, որ ոչ ովից է մեթոդ չի կարող լինել անվտանգ մազահեռացման եւ չի կարելի ոչ ովից է Միկայլի դիմել առանց բժիշկի հետ խորթակցելու։ Ինչ վերաբերվում է մեկ այլ, այլ շատ տարածված մոդայիկ մեթոդի, մաշկի մաքրման կամ չիստկայի, տոնց այդ բառն են սիրում օկտագորել, դում հայերեն տարվում են գրում գովազդի մեջ որը իր հիմնից ներկայացումը մեխանիկոր է, այդ ճարպագեղձերի դատարկել, դեհենակալի անվճար կանգնել հայլու առաջ եւ մատերով սեղմել։ Նրան էֆեկտ ունի նույն աստացությունը, ու բացասական։ Այո։ Այո։ Էլի թող եթե կա հակառակ կարծիք, ես կուզենամ որ իմ գործընկերները ինձ ապացուցեն, որովհետեւ երբեմն ասում են, որ ես շատ եմ ճնշում այդ կոսմետոլոգական մոտեցումները, բայց դրանք չապացուցված, չհիմնավորված մեծ մաս դեպքերում անիմաստ։ Շորակեք որոշ դեպքերում բարթությունների բերող գործողություններն են։ Եթե անիմաստը ընդհանորեն գumarի ծախսա, դե կներեք էդ արդեն մեղքը դես, ոնց ուզում դուք եք որոշել։ Բայց եթե մենք այստեղ ունենք գործողություն, որը կարող է ^{*} բերել մաշկի վիճակի վատացման, ե իմաստը ո՞նն է որ դիմելենք այդ միջամտության։ Անկամ եթե այդ շանսը փոքրա, բայց միևնույնն է դա կա։ Եվ այդ ամench հաշվի առնելով ես օրնակ միշտ իմ պացիենտների խորհուրդ եմ տալիս չդիմել նման միջամտություներին։ Հաջորդ միջամտությունը ալի շատ գովազդված հայտնի դա պիլինգներն են տարբեր տիպի։ Այստեղ ես եւ երևի թե առաջ անգամ իմ ոarticle-ը մի քիչ կփոխեմ, մի քիչ ուրիշ ձև կներկայացնեմ։ Այո, կան միջամտություններ, որոնք գրագետ մասնագետի կողմից կիրառման դեպքում կունեն անդրական ազդեցություն։ Օրինակ՝ պիլինգի տարբեր տեսակներ, տարբեր քիմիական նյութերով պիլինգներ, պարզապես ճափը, տեղը, տևողությունը, մաշկի որ վիճակի ժամանակ որը այս ամենը եթե ճիշտ ընտրվեց, ապա մենք կակնկալենք դրական արդյունք։ Բայց կներեք, մենք ունենում ենք պիլինգից հետո այնպես մի վիճակներ, որ այնց մեղմ ասած լացած գալիս։ Բացի այդ, մենք ինհերես ինքնաբժությամբ ենք հաջող զբաղվում, կամ այական գովազդից հետո որոշում ենք օգտագործելal բեր կսուքներ, որոնք բավականին թանկ արժեն, ու հետո արդյունքը չենք տեսնում, կամ ինչ որ մի փահի տեսնում ենք արդյունք ու դրանից հետո մաշկը շատ ավելի վատ վիճակի է գալիս, քան նախինում էր։ Այս դեպքում ինչ անել, կամ փորձված ինչ որ միջոցներ, որոնք կարելի է ամեն դեպքում կիրառել ցանկացած դեպքում։ Գլինի բուսական, չգիտեմ, քիմիական պանացեյա, այսինքն մեկ բանաձև, որը կօգնի օրինակ բոլոր տեսակի ակներներին չկա։ Եթե դուք ունեք ակնե եւ ուզում եք ինքնուրույն ինչ որ մի բան անել, ապա սկսեք քաղցրի սարքամանապակումից, կաթնամթերքի սարքամանապակումից, նվազեցրեք լոգանքի ջրի ջերմաստիճանը մինչեւ 1 եւ փորձեք համացացում գտնել լավ մասնագետի, ով ձեզ կօգնի այդ հարցում։ Ինչեմ ասում համացած, որտեվ այնքան տենց մտել է մեր կյանքի մեջ, որ առանց դրա անհնար է։ Էմ, այդ ը կոնկուրենցիան ես շատ դրական եմ գնահատում, որտեվ այդ կոնկուրենցիայի մեջ ցանկացած մարդ կարող է ընտրել իր համար ավելի լավ մասնագետի, իր տեսակի, իր ոճի, օրինակ մի բուժառու նախընտրում է բժիշկի հետ ոչինչ չկննարկել, ինքը ցիրում է գա, բժիշկը ասի, գիտեք, ինչ դու պետքան եք, ան, բենց է որ ինքը գնա։ Մեկ ուրիշը սիրում է մի քանի ժամ քննարկել եւ հիվանդության ամենայն ամենա մեխանիզմը, ամենա, մեխանիզմ, ամենա խորքային մեխանիզմը հասկանալ։ Ամեն մեկը կարող է գտնել, այն մասնագետին ով իրան կօգնի։ Եվ ես ուրախությամբ պետք է ասեմ, որ vorakyal մաշկաբաների գիտակ փորձված, խելացի, բարеխի իղճ մաշկաբաների խանակը բավականին շատ է եւ դա ը շատ-շատ ողջունելի ողքե ողքեւորող երևույթ է։ Ցավոք սրտի դրա կողքին կան նաև մասնակիցներ, որոնք մեր պատիը տենց այնքան էլ բարձր չեն փահում, բայց բան չկա, մենք կհաղթարենք դա։ Բայց եւ այնպես մասնակիցների զուգահեռ գործում են հենց գործնալությունն են ճակատավոր ծառային տատիկները օրինակ, որոնք աղջիկ թորնիկներին ասում են կամուսանաս այդ ամեն ինչը կանցնի։ Կամ կան ինչ-որ գրառումներ Facebook-յան, ատամիմացուկիցինչես սոդա, որ կարող են դեմքի vora կամաշկի vora կլավացնել, շոկային արդյունքներ են խոստանում, այս ամենը դեմ ինչպես պայքարել։ Օրինակ, ձեր հաղորդումը նման երևույթի դեմ լավագույն պայքարներից մեկը կլինի։ Հرովհետև մենք ինչքան շատ խոսենք, ինչքան շատ խոսենք բոլոր հարթակներով, ինչքան շատ խոսենք բոլոր հնարավոր եւ անհնարին ո tarz եւ բարձ ձևերով, դա միանշանակ օգնելու է։ Իհարկե հուսահատված մարդը դիմում է երբեմն այնպիսի քայլերի, որոնք լոգիկայի մեջ չեն տեղը, դրամաբանության մեջ չեն տեղը ավորվում, նույն ատամի մածուկը նույն սոդան, նույն ջրածնի պերօքսիդը նույն ալ։ Մի խոսքով կարող է մի շատ մի քանի ժամ թվարկել այն նյութերը, որոնք խորհուրդ են տալիս ակնեի բուժման համար օգտագործել բայց առանցին կուզենայի այդ ամուսնանас կանցնի անդրադառնալ, տարիներ առաջ մեծ մեծ ակցիա արեցինք դրա հետ կապված։ Իրականում սերական հարաբերություն ունենալու փաստը, եզակի դեպքերում կարող է անդրադառնալ հորմոնալ ստատուսի վրա եւ ^{*} բերել ակնեի վիճակի, վիճակի լավացման կամ վատացման։ Սա այլա շատ կարեւոր է, պետք է հաշվի առնել, բայց դա եզակի դեպքերն են։ Եթե վերցնենք 1000 կին ըը ապա 1 կամ 2 դեպքում մենք ունենանք փոփոխություն։ Ու եւ բայց կարծում եմ դա ավելի շատ ոչ թե հենց երական արաբացուններով փաստը կլինի, այլ այն երջանկությունը, որը առաջանում է այս ամենի շուրջ։ Որովհետեւ նույնպես փորձում են ապացուցել եւ կարծում եմ մոտ ժամանակներից կապացուցվի, որ այդ նյարթահոգեկան ստատուսը նույնպես էականորեն ազդում է ակնեի ընթացքի վրա։ Օրինակ, այն ո՞ր պացիենտները, որոնք լավ տրամադրված անկամ ցաներ ակնեով, բայց լավ դրամատրված, դրական լիցքերով լցված գալիս են բժիշկի, իրանք միան շանակ լավ շատ ավելի լավ արդյունք են ունենում, քան են ռացենտները, այն բուժառուները ում համար ակնեն դա այնպես յանքան իմաստ դարձնող մի երևույթ է, վերջ ստեղից հետո իմքյանը այլ չկա։ Կան այնպես ռացենտներ, Հայաստանում ստատիստիկա ես չգիտեմ, չեմ հանդիպել, չեմ հետևել, բայց աշխարհում ակնեն համարվում է մաշկային, արիչի տեղում է, մաշկայինի խնդիրների մեջ, որոնք բերում են ինքնասպանության։ Այսինքն, օ, իհարկե, ակնեն դա կյանքի վորակի վրա էապես ազդող հանդություններից մեկն է, եւ ինչքան մենք թեթև ենք նայում զուտ կոսմետիկ խնդրին, բայց միևնույն ժամանակ մենք ունենում ենք դեպքեր, երբոր բուժառողի հետ պետք է թիմ աշխատի, ինձ որում է թիմի մեջ պետք կան լինեն, պետք են լինեն հոկեբաններ, երբեմն հոկեբուժներ, երբեմն ավելի ինչոր խորը ավելի լուրջ միջամտություններ լինի այ այ ու մոսկաբանի երևի թե ворակըստեղ գերեվայ այն դեպքում որ ինքը կարողացավ դա շուտ հասկանալ եւ շուտ բռնել եւ ցույց տալ որ այս դեպքը դա հենց նման ծաներ միջամտություն պահանջող դեպք է Ոջ թե սովորական ակն է, որ ամեն օր մեզ հանդիպում է։ Դուք նման բարձիրա վիտրակից խոսեցիք, բայց ներողություն եմ խնդրում, շատ շատ է, մինչեւ հիմա մտածում եմ, որ աշկաբանի մասնագիտությունը մի փքրովելի թեթև բժշկություն է, հա, ճակերտավոր, ոչ այնքան լուրջ բժշկություն է։ Բաշկաբանությունը մի քանի փաստ ասեմ, ոչ մեկ չի կարա դա հերքի։ Մաշկաբանությունը դա այն մասնագիտությունն է, որի մեջ ամենամեծ քանակությամբ հիվանդություններն են անուններով, տողերով, եթե գրենք, մոտավորապես եթե մի 3000 հիվանդություն ունենք, մոտ 2000-ը մենք շուտ մաշկային են։ Այն 1000-ի մեջ էլ քեսը ունեն մաշկային դրսևորում։ Այսինքն սա էլ է շատ կարևոր։ Դու հասկանաս, որ այն ինչ որ դու հիմա տեսնում ես, դա կոնը չի, դա սրտաբանինն է, որովհետև հիվանդի մոտ կա սրտային անբավարարություն, դա անոթային վիրաբուժինն է, որովհետև այնտեղ կանոթային խնդիր կամ դա հոգեբուժինն է, որովհետև հիվանդը ունի հոգեկան խնդիրներ եւ մաշ սա անհերքելի փաստ է երկրորդը այո մաշկային հիվանդությունների մի, մի մասի բուժման ժամանակ մենք օգտագործում ենք տեղային միջոցներ բայց տեղային միջոց դա դեռ չի նշանակում որ դրանք դեղորայք չեն այսինքն դեղոր եթե դա կրեմ է կամ քսուկ է կամ ներփակ քսուկ է կամ гел է կամ եւ այլն բայց դա չի դա չի նշանակում ինքը դեղամիջոց չի սա մեկ երկրորդը ես կարող եմ ձեզ ուղեկցել մեկ հարկ վերև եւ դուք ոնց կտեսնեք բուժառумներ որոնք 20 օր մեկ ամիս կ երբեմն ավելի երկար հիվանդանոցային պայմաններում ծայրահեղ ծանր վիճակում բujում են ստանում։ մեր կենտրոնում աշխաբանության ազգային կենտրոնում մենք տարեկան մի քանի հազար ընթունելություն ունենք ռացիենտների, որոնք պահանջում են լրջագույն ծանրագույն մոտեցում։ Միշտ մտածում ենք, որ աշկային հիվանդները, այտենց անեկդոտ կա, չէ՞, ասում, աշկային հիվանդությունը չի բujվում, բայց չի էլ մերնում։ Ոչ, այսինքն մենք խախտել ենք էտանիկ դեպ, աշկային հիվանդները բուժվում են, բայց ցածր դեմ աշկային հիվանդները նαιվ մահանում են։ Վիճակագրություն ունենք։ Գիտեք ի՞նչ, մեծ թվով չեմ կարող ասել, որովհետև դիագնոզների քանակը շատ մեծ են։ Օրինակ, նույն բշտային աշկաղքները, ծայրահեղ ցանր հիվանդություն, շատ դեպքերում կյանքի տևողությունը տատանվում է ախտորոշելուց հետո մոտավորապես 5-ից 7 տարվա ընթացքում։ Մենք ունենք աշկային ուռուցքներ, որոնք ունեն աղրելի մեծ բեր ընդհանուր ռոցկաբանության ցավալի մեջ մենք ունենք արյան եւ մաշկի միաժամանակ sensing իրար հետ զարգացող ռոցկային հիվանդություններ, որոնք նույնպես ծայրահեղ ցաներ։ Մենք ունենք պսորիազը, sensing չակերտա որ գովազդված հիվանդություն եւ արիթնոկտագորցեմ, բազմաթիվ շարլատաններ, խափեփաներ, սրիկաներ, ու այլ ինչքան վածբար կարելի է եթերից ասել իրancs ենք ասում, որոնք այмарտքած այդ խնդրի վրա փորձում են գումար աշխատել խոստանալով բուժումներ, խոստանալով ինչ-որ արցունքներ, վաճաբանելով աշկաբաններին, որ աշկաբանը բան չի հասկանում, այ մենք քեզ հասկանում ենք։ Իրանք քեզ ասում են դա ամբուժելի վանդություն է, բայց մենք դրա բուժումը գիտենք։ Հա, եւ դրա վրա աշխատում են ընդամենը, չգիտեմ, 5 միլիոն դրամով բուժում են անում ընդամենը։ Ու տենցի վանդություն են շատում ենք։ Դե համար աշկաբանությունը շատ կոնտրաստ մասնագիտությունն է։ Մենք ունենք ամբուլատոր մաշկաբաներ ունեք։ Ես ավուշած բաղվում եմ ամբուլատոր մաշկաբանությանը։ Կարելի է ասել դրանք ավելի թեթև դեպքերն են կամ դեպքեր, որոնք պահանջում են ու ոչի վանդանոցային բուժում, բայց հաواتանում եմ ձեզ ինձ դիմացիվանների մի մասը, ոնց ձերը բռնում են, բարձանում են մեկ հարկ վերև, ասում գիտեք ինքը դուքստեղ պետքա պարկեք, իզես իշեմ թող ուտուն գնակ, որովհետև կարող ուտուն գնակ ու այնց ձեր հիազատները մի քաներտու հավաքվեն, ոնց վատ առիթավորը լավ բան չի։ Դրա համար Եթե որ դուք ասել եք այս այն դրումաշկա բանություն մասնակցությունը միգուցե այ այտենցել մտածում եայի որ սենց թեթև թե, ուրախ ինչ որ հա 기շերները հանդիպք կնելու եմ հերթապահություն չկա բայց չէ մեր հիվանդանոցը աշխատում է 24/7 ռեժիմով մենք շափատ գիրակի ունենք մենք աշխատանքային հանդստանորեր դա ծախառնվելը ծավալ շատ մեծ ահրելի մեծ, մեծ բլոկ ամաշկաբանությունն է հավատացնում եմ ես մի օրը միգուցե չի լավարարի որ ամբողջությամ քննարկենք բայց այդ հարցի համար շատ շնորհակալություն մաշկաբանությունը դա կրեմ քսելը չի այսօր մի ժամ առաջ մի հիվանդի համար էին քննարկում մեր 5 տարբեր մասնագետ նայելա պլաստիկ վիրաբուժ ընդդոկրինոլոգ մաշկաբան սրտի խթիր ուներ սրտաբան այնինչ ու շուշում այսկով փորձում ենք լուծել խնդիրը մեր դաշտում է գնդակը մեր դաշտում է հիմա մենք պետք է կարողանանք որոշում կայացնել ոնց որտեղ կայացրեցին երևի մի երկու շաբաթից արդյունք կտեսնենք բայց այն որ բուժառուն ծանրագույն վիճակում եկի հասել ամez այդ միանշանակ պարոն հովանսյան մենք ունենք նաև հարցեր որոնք մենզ ուղում են երբ գիտեն թե ինչ մասնակցեին դիմում Խնդրում եմ, եթե հնարավոր է կարճ պատասխաններ տանք հնչած հարցերին։ Խաղակացներից մեկը նշում է, որ ասեղային էպիլյացիայից հետո դեմքին ցագեր են առաջացել եւ որովեկեր չի կարողանում դրանից ազատվել։ Ինչ պետք է անի։ Ասեղային մազահեռացման հենց գործընթացին ինքներից ներկայացնում է մազալմատի այդ արմատային հատվածի այրում mm -hmm. եւ այրման մեջ ընդգրկվումը նաեւ այն հատվածը որտեղից մազը դուրս է գալիս եւ այդ շուրջ արտակինից մենք որպես ծակենք տեսնում դա ընդհանրել մազար է մազարմատի այդ բացվածքն է ընդհանրը սպասելա պետք, պետք է օգտագործել խոնավացնողներ, հետեվել հիգիենային եւ ամբողջությամբ պետք է վերականգնվի հազվադեպ երևի մի մի քանի հազար դեպքից մեկն է որ միջյալի երկարապահպում։ Հորաբար 1-2 ամսով մեջ քննի լուծվում, բայց եթե չլուծվեց պետք է դիմել մաշկաբանի, խորթակցել, ռեալ տեսնել։ Ակնեից հետո հետքեր են մնացել մաշկից, որով եկերp չեմ հետքերը տարանջատում ենք երկու մասի, գունակային հետքեր, пиգմենտ ընդամենը գույննա փոխվող մաշկի, այդտեղ քսուկներով կարելի է հարցել ուծել եւ սպիական փոփոխություններ, այսպես կոչված այդ պոստակնեն, այդտեղ արդեն լազերային հղկում է պետք, որը խորը վնասող ոպրոցեդուրա է, դուրը, պետք է բժիշկի հետ քննարկել վերջնական որոշում կազմել կայացնել, այնքան էլ եւ ոչ այնքան մatcheլի դժվար ծանր վնասող գործընթաց է, պետք է մանր առանց քննարկել նոր։ Լինում են դեպքեր, որ բուժարուն իմանալով թե ինչով պետք է անցնի, ասում է չէ, այսպես լավ է, այսպես կմնամ։ Ոտնաթաթերից մանր բշտիկներ են առաջացել, կարմրում են, ահա որ խոր կա, ինչից կարող է լինել։ Աղի թույլ, լուծույթով թորչացներ կարող եմ դնել։ Կարելի է անել ամեն ինչ, կոգնի թե չեմ կարող ասել, առաջինը պետք է ստուգել սնկերի համար, որովհետև նկարագրվածը շատ նման է ոտնաթաթերի ս DC ջիդրոթիկ ձևին, բայց կարող ասوں, չլինի լինի ընդամենը սովորական ջիդրոս, որ եւ բուժումները խիստ տարբերվում են Իրանից։ Այդ թվում աղի լուծույթի կամ առհասարակ խոնավ միջավայրի ապահովումը նպաստելու է հիվանդության վատթարացքին։ Դրա համար ինքնուրույն որովիցե բան անել ցանկալի չի, մենք խախտելու ենք ապատկերը, փոխելու ենք ապատկերը եւ հետո դուք գնալու եք մասկաբանի մոտ եւ մասկաբանը չի կողնորշվելու, թե ինչի հետ գործուն։ Դรามարք քանի դեռ կա կլասիկ պատկեր, մի քիչ ուր գործնել հեշտացեք, ժամանակին դիմեք, ավելի հեշտ կլինի կողնորշել, ավելի հեշտ կլինի հետազոտել եւ բնական ավելի լավ արդյունք կունենանք։ Ուհ։ Այս եղանակին մուք լոքանարենա հայտնվում օկտագործել եմ տարբեր կրեմներ, բայց անօքուտ կա որևէ միջոց, որը, մի որը կանցկասնի այս ամենը։ Այս եղանակը թե համ առումեն կարևոտ եղանակը, ապա պարտադիր արվա պաշտպաններ, ընդ որում արվա պաշտպանի ճիշտ եւ հետեւողական օգտագործում սովորաբար մենք մեկ, մեկ անգամ առավոտյան SPF 50-ը օգտագործում ենք այն հույսով որ ինքը ամբողջ օրում էս կպահի, բայց ոչ ա, ա, արդեն երևի հունիսի կեսերից SPF-ը պետք է օգտագործել առնվազն 2-3 ժամում մեկ անգամ, առավոտյան 9-ին, ոչ ավին, ոչ 12-ը, այսինքն այդ կեսօրի միջակայքում եւ լավ կլինի 2-3 ժամի կողմերը մեկ անգամ եւս դարմացնել։ Ինչ այն նման օգտագործման դեպքում մենք կարող ենք պաշտպանված լինել արևից։ Իսկ Արդեն ձևավորված մուկ բծերը կանենք հոկտեմբերին նոյեմբերին։ Հասկացա։ Ինչ անել, երբ ճակճկում են зерքերը, իսկ սնուցող եւ փապկացնող կրեմները չեն օգնում։ Նախ սնուցող քսուկներ պետք չէ օգտագործել, պետք է օգտագործել խոնավացնողներ, պետք է փոխել խոնավացնողները, պետք է ընտրել, գտնել այնպիսի խոնավացնողներ, որոնք ավելի արդյունավետ կպայքարեն այդ խնդրի դեմ։ Օրինակ, 10%-ով միզանյութ սսուկները բավականին արդյունավետ աշխատում են այս սուգությամբ։ Կատնած թու պարունակող, կա տենց մի ա, մի հատ նյութ կոչվում է ցերամիդ։ Այ դրա վրա ուշադրություն դարձրեք, դուք վիճակ որ կարթում եք, անպայման ուշադիր եղեք որ պարունակեն ցերամիդներ, որովհետև բազմաթիվ կոսմետիկ միջոցներ կան, որոնք խոնավացնող այդ բարովեն արտադրվում, բայց պարունակության մեջ ունենում են ընդամենը պատնեշային խոնավեցնող, իսկ սա բացարձակ ոչ մի ազդեցություն չի թողնում, թողնում է միայն տպավորություն խոնավացման։ Ես եթե մենք ուզում ենք իրոք վերականգնենք, ապա պետք են կա միզանյութ, կատնած թուց, հերամիններ։ Սա մի տարբերակ, յուս տարբերակը, ես իմի չեմ ուզում իջուր հստակ ախտորոշումներ ասել, բայց իմ ուղիղմիջից արդեն մի քանի մաշկային հիվանդություն, ցենս 10-ով 6, որ պետք է հաստատել կամ հերկել, դա երկի տեսնելուց հետո։ Բնական է, եթե մենք գործ ունենք հիվանդության հետ, այլ ոչ թե զուտ ճորրության Այստեղ միայն խոնավացնողներ չեն աշխատի, այստեղ պետքա դեկորացիա կարտա։ Եվ վերջում տոնային քսուկներ ինչպես ընտրել, որպեսի մաշկի վրա բացասական ազդեցություն չունենան։ Օй։ Չէ, դա է մաշկաբանին դիմելու հարց չի։ Այստեղ դուք ինքներդ ձեր փորձով պետք է կողմնորոշվեք։ Երևի թե մի երկու բարի վրա ուշադրություն դարձնենք, օրինակ հիպոալերգեն բարի վրա ուշադրություն դարձնենք, որոշներ ունեն նման որը մենք արտահայտություննիշված փորձենք ընտրել այնպիսի խոնավ տոնային քսուկ, որը կոմեդոգեն չլինի, կոմեդոնները դրանք խցանված ճարպագեղձերն են, բորբոքված ճարպագեղձերն են։ Երևի թե այս երկուսի վրա ուշադրություն դարձնենք, ամրան ամիսներին անպայման ուշադրություն դարձնենք որ պարունակի SPF քսուկ եւ միշտ հիշենք այն հայկական ասացվածքը՝ փորձած <th>-ի եւ ամփորձmatoնի մասին, եթե դուք օկտագործել եք մի տոնային քսուկ եւ դես դուրա եկել իր փոթաշկողականություն է, կստրուկտուրան։ Միհասկով, դες դուր եկել։ Այդ օկտագոնում աշխատել չփոխել, տենց հավատալիմ ընկերոջպես գնացեք առաջ։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ էլ շնորհակալim։